Newmeg-ը ներկայացնում է գերմանացի ռեժիսոր, գրող, Թուրքիայից ներգաղթած հայ հրեական արմատներով Նուրան Դավիթ Քալիսի վեպը։ Քննադատներն այն կոչում են սարսափելի սառը եւ կատաղի վեպ, գանգստա ռեպ։ Und übe keinen Verrat an dem, der mich bezahlt. Հոր մահից հետո Ալենը թողնում է դպրոցը եւ դառնում ակումբի դռնապան։ Միակ նպատակը շատ փող աշխատելն է։ Սիրած աղջկա եւ ընկերների դավաճանությունից հետո գիշերները վերածվում են անցյալի ու ներկայի միջև կանգ առած ակնթարթների։ Ինչպես ապրել, ինչ դառնալ, ապրել գերմանացու կյանքով, մոռանալ անցյալն ու հայրենիքը, հողն ու հորը։ Գիրք կարոտի, հանձնվելու եւ վերածնվելու դժվար փորձերի մասին, որտեղ հերոսների հոգեբանական եւ սոցիալական դիմանկարները ինքնակենսագրական են։ Eine Reise zurück. Und irgendwann Հուզիչ, դրամատիկ եւ ցնցող դեբյուտային վեպ, վայրի ու կրքոտ, կոպիտ ու խենթ զգացմունքների ու Հայաստան վերադարձի մասին։ Նուրան Դավիթ Քալիս, «Լուսինը մեր արևն է»։ Գրքի գլխավոր գործընկեր Սինեմա Սթար։ Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, բոլոր նրանց, ովքեր մեզ նոր միացան։ Այո։ Եվ ասենք, որ Newmeg հրատարակչությունը ներկայացնում է գերմանացի ժամանակակից գրող, Թուրքիայից ներգաղթած հայ հրեական ընտանիքում ծնված Նուրան Դավիթ Քալիսի «Լուսինը մեր արևն է» վեպը։ Այո, վեպն ինքնակենսագրական է, հեղինակը պատմում է ներգաղթյալ երիտասարդի ապրումների, առօրյայի եւ նաեւ Հայաստան վերադառնալու եւ հայրենիքի փնտրտուքների մասին։ Մեր տաղավարում է գրքի թարգմանիչ Մարիամ Գուրզադյանը։ Բարի առավոտ, շնորհակալություն հյուրընկալվելու համար, մենք ուրախ ենք ձեզ այստեղ տեսնել։ Նախ մի փոքր խնդրում եմ վեպի մասին պատմեք։ Իրոք հեղինակը եղել է Հայաստանում եւ Հայաստանից ինչ որ դրվագներ կան գրքի մեջ։ Ճիշտն ասած, հեղինակը եղել է իրականում Հայաստանում, թե ոչ, չեմ կարող ասել, որովհետև դա ավելի շուտ իրեն է պետք հարցնել եւ հուսանք նման հնարավորություն կլինի հայերեն թարգմանության հետ կապված, բայց գրքի մեջ այո, կա այդ դրվագը եւ երբ հերոսը, երիտասարդ Ալենը վերադառնում է Հայաստան, ինքնության փնտրտուքներով, այսպես ասած։ Գիրքը բավականին մեծ հաջողություն է ստացել եւ դեբյուտային աշխատանք է, այնքան մեծ հաջողություն է ստացել, որ անգամ ֆիլմ է նկարահանվել։ Ո՞րն է գրքի գլխավոր հաջողության գաղտնիքը։ Կարծում եմ, նախ եւ առաջ, որովհետեւ գրքի լեզուն բավականին հետաքրքիր է, այսինքն գրքում կան, գիրքը շատ երաժշտական է ընդհանուր առմամբ, որովհետև կան բազմաթիվ մեջբերումներ Eminem-ից և 50 Cent-ից։ Դրանով իսկ այն հետաքրքիր է դառնում նաև երիտասարդ ընթերցողներին։ Ունի որոշակի ներքին ռիթմ և որոշակի թատերականություն, քանի որ Նուրան Դավիթ Քալիսը ինքը թատերական ռեժիսոր է նաև և իր հիմնական գործունեությունը վերջին տարիներին, հատկապես առաջին դեբյուտային վեպից հետո, ծավալել է թատրոնում, տարբեր թատրոններում։ Եվ դա շատ զգացվում է գրքի լեզվում, ոճի մեջ, և կարծում եմ դա է հետաքրքրության պատճառներից մեկը։ Եվ երկրորդը իհարկե սյուժեն, այսինքն վերջին տարիներին ժամանակակից գերմանական գրականության առանցքային թեմաներից է հենց ինքնության փնտրտուքները, տարագրության թեման, Գերմանիայում ապրելու, բայց օտար զգալու այդ անվերջ զգացողությունները և պայքարը իհարկե տվյալ հասարակությունում ասիմիլացվելու և ինտեգրվելու։ Այո։ Եվ եթե չեմ սխալվում, գիրքը սկսվում է Հայաստան գալու հենց օդանավակայանի դրվագից։ Ինչու՞։ Դե դա նախաբանն է, այսպես ասած, պատմությունը սկսվում է այդ դրվագով, որ երիտասարդը եկել է հայրենիք, բայց բացարձակ չունի հայրենիքի զգացողություն, և կա նման մեջբերում, եթե կարելի է, կարող եմ մեջբերել։ Սիրով։ Ոչինչ չեմ զգում, հայրենիքի ոչ մի զգացում, ոչ մի ջերմություն, ներսումս ոչ մի հուզմունք։ Այսինքն, դա էլ հետաքրքիր դիտակետ է, որ մի կողմից ակնկալվում է, որ բոլոր այն հայերը կամ պայմանական այս օրինակի վրա վերադառնալով հայրենիք պիտի անպայման զգան այդ հայրենիքի ուժեղ զգացողությունը, կարոտը եւ այլն, բայց այս պարագայում երիտասարդի մոտ դա չկա։ Եվ ինքը ուզում է ինչ-որ բան զգալ, բայց իր մոտ այդ զգացումը չի առաջանում, եւ դա նաեւ հարցեր է առաջանում, թե ինչով է դա պայմանավորված։ Հասկանալի է։ Քանի որ եւ գիրքն է հետաքրքիր, եւ հեղինակը, այս դեպքում հեղինակը մեզ տեսաուղերձ ունի հայերին։ Կխնդրենք այս պահին դիտել տեսաուղերձը ու շարունակել մեր զրույցը։ Hallo, ich freue mich riesig, dass mein Ողջույն, ես անչափ ուրախ եմ, որ իմ վեպը լույս է տեսնում Հայաստանում։ Չեմ կարող նկարագրել զգացմունքներս, քանի որ արմատներով Հայաստանից եմ։ Ես պարզապես երջանիկ եմ, որ իմ առաջին վեպը, որը պատմում է իմ երիտասարդության և պատանեկության տարիների մասին, գտնում է իր ուղին և իր ընթերցողին։ Mein Erstlingsroman. Այո, դիտեցինք, մենք դիտեցինք Նուրեն Դավիթ Քալիսի տեսաուղերձը և դեբյուտային աշխատանք «Լուսինը մեր արևն է» վեպը հայերեն է հրատարակել Նյումեգ հրատարակչությունը։ Շարունակում ենք զրույցը գրքի թարգմանչի Մարիամ Գուրզադյանի հետ։ Տիկին Գուրզադյան, ինչի որոշեցիք թարգմանել հենց այս ստեղծագործությունը, ո՞րն էր մոտիվը անդրադառնալու հենց այս աշխատանքին։ Ճիշտն ասած, գրքի հետ կապված առաջարկը ստացել եմ Արտակից Ալեքսանյան, բայց կարդալով այն, սովորաբար մենք գործը սկսում ենք հենց այդպես, ես կարդում եմ, հետո արձագանքում եմ ինչ-որ կերպ, գիրքը շատ հետաքրքիր թվաց, որովհետև ինչպես արդեն ասացի, այդ ինքնության փնտրտուքների թեման Գերմանիայում շատ արդիական է և ես կարծում եմ, որ բոլոր այն մեր հայրենակիցների համար, որոնք նույնպես գտնվում են դրսում և սփյուռքում, այսպես ասած, նրանց համար ևս դա շատ հետաքրքիր թեմա կարող է լինել և ինչ-որ կերպ օգնել հասկանալ, գուցե անդրադառնալ բոլոր այն կոնֆլիկտային զգացողություններին, որոնք որ լինում են այդ պատանիների ներսում, որոնք որ այդ պառակտման մեջ են անverջ, օտարը տվյալ երկրում և հակառակը օտարը հայրենիքում։ Իսկ այստեղ ինչպես պիտի օգնի։ Գրքի հեղինակը լուծումներ տալիս է այդ իրավիճակից դուրս գալու համար, թե Գրքի հեղինակը հետաքրքիր միտք է հայտնում գրքում, կա մի ուղերձ, եթե թույլ կտաք նորից մեջ բերեմ, ապագան կարող է տեսնել միայն նա, ով գիտի իր անցյալը։ Այսինքն, կարծում եմ, որ սա շատ հետաքրքիր միտք է նաև հենց երիտասարդների համար, որ նախ և առաջ, եթե դու ուզում ես քո ներկան, քո ապագան կառուցել տվյալ հասարակության մեջ, առաջին քայլը պիտի գնաս հետ, փորձես հասկանալ բոլոր այն հանգույցները, որոնք որ եղել են նաև ընտանեկան պատմության ընթացքում, որովհետև դրանք բոլորը շատ տրավմատիկ թեմաներ են բնականաբար, այսինքն տատիկ, պապիկ, ծնողներ և հետո մենք բոլորս ինչ որ կերպ ժառանգում ենք այդ բոլոր տրավմաները։ Շատ լավ, իսկ հետաքրքիր է իմանալ, ինչու է հենց լուսինը մեր արևը։ Դե սա վերնագիրը իրականում երգի անվանում է, այնտեղ բացատրությունը կա գրքում։ Չեմ ուզում շատ բացել փակագծերը, բայց քանի որ երիտասարդ Ալենը հոր մահից հետո ստիպված է լինում դպրոցը թողել, կիսատ թողնել և աշխատանք գտնել, և իր աշխատանքը մի ակումբում դռնապան լինելն է։ Դա այսպես փոխաբերական իմաստով հուշում է, որ լուսինը իրենց արևն է, բոլոր այն մարդկանց, որոնց աշխատանքը հիմնականում ծավալվում է գիշերը։ Այո, գիշերային կյանքով, հանցագործ աշխարհում և բոլոր այդ դրա հետ կապված դժվարությունները։ Իսկ ինչպիսի դժվարությունների դուք հանգեցիք գրքի թարգմանության ընթացքում։ Հետաքրքիր հարց է իրականում, որովհետև սա իմ հինգերորդ թարգմանությունն է արդեն և թվում է, թե ինքը շատ թեթև է ընթերցվում, բայց լեզուն շատ յուրահատուկ է նախ և առաջ, որովհետև ժարգոնային է, այսինքն հերոսը խոսում է հենց իրեն բնորոշ պատանեկան լեզվով, գերմաներենում դա շատ առօրյախոսակցական է և դա տեղափոխել հայերեն, հատկապես մենք գիտենք, որ մեր առօրյախոսակցականն ու գրականը շատ խիստ տարբերվում են իրարից, և պահպանել միևնույն ժամանակ ստեղծագործության ոճը, դա թերևս ամենամեծ մարտահրավերներից մեկն էր։ Բացի այդ, գիրքը գրված է շարունակական մենախոսության ոճով, այսինքն հերոսը անverջ ինչ-որ մտքերի և պատմողական այսպես ընթացքի մեջ է և գտնել այդտեղ ռիթմը, ճիշտ ռիթմը պահպանել բնօրինակի հետ, պահպանել ինքնությունը իր լեզվի եւ լեզվամտածողության եւ փորձել, որ հայերենում դա շատ գռեհիկ չլինի միևնույն ժամանակ, դա բավականին բարդ էր։ Իսկ ինչպիսի, խնդրեմ։ Չէ, շատ հետաքրքիր է իմիջիայլոց այդ առումով, որովհետեւ գրքերը մայր լեզվով կարդալը դա շատ պարագաներում ուրիշ զգացողություն է առաջացնում, թարգմանության տեսակետից ուրիշ։ Այո։ Դա էր հետաքրքիր եւ այդ լեզվով կարծում եմ շատ վստահ եմ, որ շատ լավ թարգմանություն է եւ մենք վստահաբար արդեն շատ հետաքրքիր կերպով կընթերցենք։ Պիտի ասեմ, որ հսկայական աշխատանք է արվել նաև խմբագրի եւ սրբագրի հետ միասին եւ դրա համար առանձնահատուկ շնորհակալ եմ այդ համագործակցության համար, որովհետեւ թարգմանչի գործը, այսպես ասած, բնագիրը տվյալ լեզվում հնարավորինս ինքնատիպ մատուցելն է, բայց թե իրականում մեր լեզվով դա ինչքանով գեղեցիկ եւ ընդունելի կլինի, նաեւ հաշվի առնելով մեր լեզվամտածողության յուրահատկությունները, նույն հայհոյախոսությունները, չգիտեմ, անգլիցիզմները եւ այլն եւ այլն, դա իհարկե արդեն հաջորդ փուլն է, այսպես ասած, որը որ խմբագրի եւ սրբագրիչի հետ է տեղի ունենում։ Տիկին Գուրզադյան, ինչպիսին է այսօրվա մեր հայ ընթերցողը։ Եւ ինչու պիտի կարդալ Լուսինը մեր արևն է վեպը։ Հետաքրքիր հարց է։ Ես կարծում եմ նախ շատ ուրախ եմ, որ վերջին տարիներին իսկապես հետաքրքրություն է նկատվում երիտասարդների մոտ, կարծես թե նոր փուլ է սկսվել ընթերցանության, դա միանշանակ ոգևորիչ է նաև թարգմանիչների համար։ Բնականաբար, կարծում եմ, որ հայ ընթերցողին պիտի որ հետաքրքիր լինի ոճային առումով, որովհետև վեպը շատ տարբերվում է ստանդարտ ինչ որ պատմողական կամ, չգիտեմ, ֆիկցիոնալ ինչ որ պատմություններից, շատ անկեղծ է, իսկապես շատ անկեղծ պատմություն է եւ հատկապես դժվարություններին առնչվող երիտասարդների համար կարծում եմ կարող է շատ խորհրդանշական լինել նաև, այսինքն ինչ որ կերպ օգնել իրանց հասկանալ, որ այն բոլոր խնդիրները, որ իրենք ունենում են 18, 19, 20 տարեկանում, դրանք հաղթահարելի են եւ պետք է ուղղակի չկորցնել այն ներքին կորիզը, որը որ ձևավորվում է մեզ մոտ կյանքի ընթացքում, չդավաճանել մեր սկզբունքներին եւ հավատարիմ մնալ ինքներս մեզ։ Եվ ամփոփելով կարելի ասել, որ այս գիրքը որոշակիորեն սիրո խոստովանություն է հենց կյանքին։ Հրաշալի, շատ գեղեցիկ ասեցիք, որ սիրո խոստովանությունը, դե մեզ մնում է ձեզ շնորհակալություն հայտնել այսպիսի աշխատանքի համար, այսպիսի առաջարկի համար։ Մենք այլևս հնարավորություն ունենք այս գիրքը ընթերցելու։ Շատ հետաքրքիր։ Այո։ Ես էլ եմ գիրքը առաջին անգամ տեսնում, ի դեպ, ես էլ եմ անհամբեր։ Մենք սիրով կընթերցենք եւ սիրով խորհուրդ ենք տալիս մեր հեռուստադիտողներին, եւս մեկ անգամ շնորհակալություն։ Մենք զրուցում էինք Մարիամ Գուրզադյանի հետ, նա է հայերեն թարգմանել գերմանացի ժամանակակից ռեժիսոր, գրող, հայ հրեական արմատներով Նուրան Դավիթ Քալիսի «Լուսինը մեր արևն է» վեպը։ Գիրքը վաճառվում է գրախանութներում, կարող եք նաև պատվիրել newmeg.am կայքից։ Այո, եւս մեկ եվրոպացի հեղինակի գիրք, որը հայերեն է հրատարակել Newmeg հրատարակչությունը, դիտենք չեխ գրող, պոետ Յախիմ Տուպոլի «Սատանայի արվեստանոցը» վեպի թրեյլերը, որից հետո կխոսենք գրքի խմբագրի եւ թարգմանչի հետ։ Տեսանյութը կլինի անմիջապես գովազդից հետո։ Չեխական Տերեզին քաղաքի բնակիչներն ապրում են նացիստական համակենտրոնացման ճամբարների ու տանջահար սպանված մարդկանց գերեզմանների վրա։ Նրանք վաճառում են կաղամբ, բազմացնում այծեր ու սիրահարվում նախնիների մահվան քնատախտերի վրա։ Դաժան կեղեքումների ու սպանությունների վայր դարձած, մոռացված ու լքված քաղաքը մի խումբ տերեզինցիներ որոշում են դարձնել քաղաք-թանգարան։ Խելահեղ թվացող գաղափարը մի օր դառնում է միլիոնանոց բիզնես, որտեղ մարդկության հանդեպ կատարված հանցագործության հիշողության ու մահացածների ոսկորների վրա ստեղծված բրենդի սահմանները ջնջվում են։ Սև գրոտեսկի տարրերով ժամանակակից սիրավեպ չարի քաղաքի ու նրա բնակիչների բարդ ընտրության մասին։ Կտանքների բունկերները հավասարեցնել հողին, ծածկել խոտով, մոռանալ բոլոր մահերը, վաղեմի ցավն ու սարսափը, թե աշխարհին ցույց տալ ամեն ինչ այնպես, ինչպես եղել է։ Չեխական գրոտեսկային ֆանտասմագորիա և հակաուտոպիա։ Յախիմ Տոպոլ, Սատանայի արհեստանոցը։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, մենք վերադարձանք եւ շարունակում ենք հետաքրքիր գրքերի մասին հետաքրքիր մեր զրույցները։ Այո, մենք դիտեցինք Յախիմ Տոպոլի Սատանայի արհեստանոցը վեպի թրեյլերը։ Գիրքը հայերեն է հրատարակել Նյումեգը։ Մեր տաղավարում է Նյումեգի գլխավոր խմբագիր Գնել Նալբանդյանը եւ գրքի թարգմանիչ Մարիամ Մանսուրյանը։ Բարի առավոտ։ Բարև ձեզ։ Ուրախ ենք ձեզ այստեղ տեսնել։ Շատ լավ, հրաշալի, ձեր տաղավարում շատ պայծառ տրամադրություն է տիրում։ Շնորհակալ ենք։ Գիրքը պատմում է չեխական քաղաքի մասին, որտեղ տանջամահ են արել նաև մարդկանց եւ ինչ, այսինքն ինչպես է այդ կոնտրաստը պահվել գրքի մեջ։ Եւ սև հումորը եւ Սև հումորը, սև հումորը ամենա այդ բնութագրական հավանաբար ուրեմն ձևակերպումն է այս գրքի համար, որովհետեւ իրոք ֆանտասմագորիկ պատմություն է եւ գրոտեսկի հասցվող ֆանտասմագորիա է, այսինքն նրանք, ովքեր դեպրեսիայի սիրահար են, կարող են կարդալ այս գիրքը եւ լիովին ընկղմվել այդ դեպրեսիայի մեջ, թե ինչպես է կարողացել հեղինակ նկարագրել այն պրոբլեմները, որոնց միջով անցնում են իր հերոսները, հավանաբար Մարիամը կնկարագրի իր թարգմանական պրոբլեմների տեսքով։ Համեցեք, Մարիամ։ Նաև նշեմ, հետաքրքիր է, որ գիրքը պատմական է, այսինքն ինչպես նշեցիք, կա այդ Թերեզին քաղաքը, որտեղ տեղի են ունեցել տվյալ իրադարձությունները երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում, նաև գիրքը պատմում է Բելոռուսի մասին, նույնպես, այսինքն պատմական, թվում է թե գիրքը պետք է լինի ճշգրիտ պատմական վեպ, բայց Տոպոլը շատ անմիջականորեն խաղում է պատմական իրադարձությունների ու այդ ֆանտազիայի հետ։ Այսինքն ընթերցողը առաջին անգամ, երբ ես կարդում էի, չի էլ հասկանում, որտեղ է վերջանում պատմական իրականությունը ու որտեղ է սկսում այդ հորինվածքը։ Հետո երբ թարգմանում էի, մեկ էլ տեսնում եմ, որ մի րոպե, բայց այս փողոցը, որ նշում է Բելոռուսում այսպիսի փողոց կա, չկա այդպիսի փողոց։ Թերեզինում այս ամեն ինչը եղել է, բայց մի քիչ ուրիշ ձև։ Ու Տոպոլը խաղում է այսպիսի խաղ ընթերցողի հետ, որ ընթերցողը զգում է, որ մի բան միգուցե այդքան էլ այն չի, բայց չի կարողանում հասկանալ, թե կոնկրետ ինչը։ Ու այդ ոճը, իր այդ ոճը շատ հետաքրքիր է ու հետաքրքիր է այդ թարգմանելը այդ ոճը, որովհետև պետք է այդ անհասկանալիությունը պահվի ու միևնույն ժամանակ Տոպոլի նման անմիջական թարգմանվի գիրքը։ Իսկ որպես թարգմանիչ ինչ եք կարծում, ինչի համար է արվել ոչ ճշգրիտ ինֆորմացիայի փոխանցումը, այստեղ գեղարվեստականորեն ներկայացնելը, ինչի համար չի արվել վավերագրության հստակ տեղեկությունները մեզ փոխանցելը եւ համադրելը հենց այս դաժանությունը եւ սև գրոտեսկը իրար հետ։ Ինչի համար չի արվել ճշգրիտ փաստարկ։ Կարծում եմ խնդիրը միշտ հեղինակի նպատակն է։ Ինչ էր Տոպոլը ուզում այս գրքով ասել, ինչ էր ուզում ցույց տալ ու ինչքանով էր իր, այսպես ասած, մեսիջը տեղական, լոկալ ու ինչքանով էր այդ մեսիջը ավելի ունիվերսալ։ Սա է հիմնական հարցը, բայց կարծում եմ այս հարցի պատասխանը ամեն ընթերցողը ինքը ինքնուրույն պիտի պետք է փնտրի ու գտնի գրքի մեջ։ Նացիստական համակենտրոնացման ճամբարների մասին բավականին մեծ գրականություն կա, եւ գեղարվեստական, եւ իհարկե փաստավավերագրական։ Այստեղ հետաքրքիր է, թե ինչ մոտեցում ունի հեղինակը եւ ինչ է փորձել փոխանցել հենց գրքի միջոցով։ Պարոն Նալբանդյան։ Ես կարծում եմ, որ այստեղ մենք կարող ենք գտնել հեղինակի պատկերացումները, փիլիսոփայությունը կատարված եղած անցյալի նախնիների ողբերգության եւ դրա հետևանքների կապակցությամբ, որովհետեւ պարզում է, որ այդ պատերազմական ողբերգությունը, այդ թաղված այդ դիակները, ոսկորները, որոնք հայտնաբերվում են, մեկի համար գաղափարական ռևանշի հնարավորություն է, մյուսի համար սեփական հուշերի մեջ մխրճվել է, մեկ ուրիշի համար գիտական հետազոտություն է, research, այն մյուսների համար առևտրային կոմերցիոն խնդիր ընդամենը ֆիշկա է, որ հնարավոր է ահագին փող աշխատել։ Ոչ վաղ անցյալի մեր հարազատների ոսկորների վրա, ինչպես ասում են։ Եվ Տոպոլը դա ցույց է տալիս հասարակության տարբեր կտրվածքներով, ընդ որում պարզում է, որ դա լոկալ պրոբլեմ չէ, այսինքն միայն ենթադրենք այդ միֆական Չեխիայում չէ, այլ նաև հարևան Բելառուսում է, եւ այդպես սովորաբար լինում է այդ պատերազմող երկրների տարածքներում միշտ մնում են արտեֆակտներ, որոնք հետագայում հաջորդ սերունդները դարձնում են շահարկման առարկա։ Հատկապես գաղափարական եւ կոմերցիոն շահարկումների մասին է խոսքը։ Եվ հենց գրոտեսկը հայտնվում է այստեղ։ Նա խտացնում է գույները, ցույց տալու համար, թե ինչպես է հնարավոր մարդկային ողբերգություն դարձնել առուծախի առարկա եւ ինչպես է հնարավոր դա դարձնել կուսակցական կամ գաղափարական հենք քո սեփական պատկերացումները մյուսներին թելադրելու համար, դոմինացիայի համար։ Եվ այս առումով Տոպոլը շատ հեշտ ժանգլյորություն է անում, մարդկային այդ հատկանիշները վերցնում է եւ ուսումնասիրում է եւ տեսնում է, որ դրանք, այո, ունիվերսալ են, թափառում են տեղից տեղ։ Այդ հերոսները նաեւ փնտրում են մի բան, թե Եվրոպայի համար մի քիչ անհասկանալի բան են փնտրում, արևելք են փնտրում, որտեղ է արևելքը, որովհետեւ իրենք կարծում են, թե իրենք չեխերը ենթադրենք, կարծում են, թե Եվրոպայի արևելքն են, հետո պարզում է, որ բելառուսներն էլ են արևելք, հետո պարզում է, որ բելառուսներից հետո էլ կա արևելք, եւ արևելքը փնտրում են ու չեն գտնում։ Ու միևնույն ժամանակ ոչ ոք չի ընդունում, որ իրենք են արևելքը, որովհետեւ բոլորը ասում են արևելքը ավելի արևելքում է։ Բոլորը ուզում են համարել, որ իրենց եվրոպական ընտանիքի, եվրոպական մշակույթի մաս են, իսկ այն արևելքը, որը դու փնտրում ես, որը ինչ որ հեքիաթային կամ պրոբլեմատիկ միջավայր է, դա մերը չէ, մենք ավելի քաղաքակիրթ ենք։ Դու գնացեք արևելքը փնտրեք ավելի արևելքում։ Իսկ ո՞րն է հենց այդ փնտրտուքի պատճառը, ինչի են բոլորը վազում դեպի այդտեղ արևելք։ Որովհետև բոլոր իր այս գրքի կոնկրետ կերպարների մեծ մասը ունեն ներքին տրավմա կոչվածը։ Բոլորը Թերեզինը այստեղ միտեղ մի վայր է, որը ձգում է այդ մարդկանց։ Ու մարդիկ գալիս են Տերեզին իրենց ներսի հրեշներին հանդիպելու։ Սա է հիմնական նպատակը իրենց այցելության, թե ինչի են աշխարհի տարբեր կետերից մարդիկ գալիս Տերեզին։ Ինչի է Տոպոլը գրել այս գիրքը, որովհետև Տոպոլը առհասարակ հետաքրքրված է այդ տրավմայով։ Ես գնացել էի Տոպոլի հետ հանդիպելու ու Տոպոլը ինձ ամեն ինչ ավելի հետաքրքրանում է։ Յոախիմ Տոպոլն ինձ երկու գիրք առաջարկեց կարդամ, ասելով, որ այդ երկու գիրքը կարդալով այս գիրքն ավելի խորը կհասկանա։ Մեկը Տիմոտե Սնայդերի Bloodlands գիրքն է, որը գիրք է Բելորուսի այդ հետպատերազմական ժամանակաշրջանի մասին, քանի որ մենք բոլորս գիտենք, թե ինչ ա եղել Լեհաստանում, Օսվենցիմ եւ այդպես, բայց Բելորուսում եղել է շատ ավելի իրականում մեծ քանակի սպանություն ու ցեղասպանություն կարելի ասել մարդկանց, որի իսկ դրա մասին այդքան էլ չենք խոսում ու այդքան էլ չենք քննարկում այդ թեման։ Մարիամ, հետաքրքիր է, կհիշեք ո՞րն է եղել ձեր առաջին հարցը հանդիպման ընթացքում Տոպոլին։ Չեմ հիշում։ Անկեղծ չեմ հիշում, բայց երկրորդ գիրքը ձեզ ասեմ, թե որն է, որ ինքը ինձ առաջարկեց։ Երկրորդ գիրքը Տոպոլը զարմացավ, որ ես չեմ կարդացել Վերֆելի Մարութա Սարի 40 օրը գիրքը։ Ու ասաց, որ դա իր սիրելի գրքերից մեկն է։ Եվ Մարութա Սարի 40 օրը նույնպես գիրք է հայ ազգի տրավմայի մասին, ու կարծում եմ Տոպոլին պարզապես հետաքրքիր են այդ ազգային թեմաները, ապրումները։ Մենք իհարկե սա անպայման հաշվի կառնենք, գրի կառնենք, թե որ գրքերը կարող ենք այսուհետ կարդալ, բայց այս պահին, սիրելի հեռուստադիտողներ, գրքի հեղինակը ունի, այո, տեսաուղերձ հայ ընթերցողներին, դիտենք տեսանյութը, վերադառնանք։ Dobrý den, já jsem Jáchym Topol, spisovatel. Բարև ձեզ, ես գրող Յախիմ Տոպոլն եմ։ Ամեն անգամ, երբ ասում եմ, որ գրող եմ, հպարտություն եմ զգում։ Գուցե գրող եմ դարձել, որովհետև այս գիրքը ես եմ գրել։ Գիրքը թարգմանվել է 22 լեզվով։ Անչափ ուրախ ու երջանիկ եմ, որ Newmeg-ն այժմ հրատարակում է հայերեն։ Arménském nakladatelství Newmeg Publishing House. A musím přiznat, že můj obdiv k Arménii Ես իրոք հիանում եմ Հայաստանով, որն ունի հարուստ մշակույթ, որտեղ ապրում են խիզախ և հաստատակամ մարդիկ։ Իմ այս պատկերացումը ձևավորվել է գրականության միջոցով՝ Ֆրանց Վերֆելի «Մուսա լեռան 40 օրը» վեպի շնորհիվ։ Այն շատ տպավորիչ գույներով ներկայացնում է հայոց պատմության սարսափելի շրջանը՝ ցեղասպանությունը։ Arménských dějin, o období genocidy. Իմ գիրքը թեմատիկորեն մոտ է այդ ողբերգությանը, սակայն գրված է որպես սև հումորով ողողված գրոտեսկ։ Պատմությունն այն մարդկանց մասին է, որոնք այսօր ապրում են Տերեզինում։ Սա Պրահայից ոչ հեռու գտնվող վայր է, որտեղ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ գործել է խոշտանգումների մեծ կենտրոն և համակենտրոնացման ճամբար։ Դեպքերը կերպարներին տանում են դեպի Արևելյան Եվրոպա, Բելառուս, որտեղ նրանք պարզում են, որ Երկրորդ համաշխարհայինի դաժանությունն ընդհանրապես փակված պատմություն չէ։ Որքան արևելք ես գնում, այնքան կենդանանում է անցյալը։ Ձյունածածկ անտառներում մնացած հողաթմբեր, զանգվածային գերեզմաններ, որոնց մասին ոչ ոք ոչինչ չգիտե։ Ես կարծում եմ, հայերը, որոնք մշակութային հարուստ ավանդույթ, բայց նաև սարսափելի պատմություն ունեն, խորապես կընկալեն այս գիրքը, որը նվիրված է մարդկության պատմության ամենասարսափելի հատվածներից մեկին։ Մենք վերադարձանք, այո։ Եվ չեխ գրող պոետ Յոախիմ Տոպոլինչ «Սատանայի արհեստանոցը» վեպի հայերեն հրատարակության առիթով տեսաուղերձով դիմել էր հայ ընթերցողներին, բայց շարունակում ենք գրքի մասին զրուցել Newmag-ի գլխավոր խմբագիր Գնել Նալբանդյանի և «Սատանայի արհեստանոցը» գրքի թարգմանիչ Մարիամ Մանսուրյանի հետ։ Հետաքրքիր է իմանալ, գրքի թարգմանության ժամանակ եղել են բարդություններ, թարգմանության կամ խմբագրական որոշակի բարդություններ։ Իհարկե եղել են, ինձ թվում է ամեն գիրքն ունի իր բարդությունները։ Այս գրքի բարդություններից մեկն ինձ համար այն էր, որ գրողը շատ ազատ է ու, օրինակ, չի օգտագործել չակերտներ գրելիս։ Երբ մարդ խոսում է, նա պարզապես սկսում է խոսել։ Չկան չակերտներ, որ ասում են, այ հիմա սկսեց խոսքը, հիմա ավարտվեց խոսքը։ Եվ մենք պարոն Նալբանդյանի հետ քննարկում ենք ինչպես վարվել, չակերտներ ավելացնել, թե թողնել խոսքն առանց չակերտների։ Իսկ Տոպոլն ասաց, որ իր կարծիքով չակերտներն անիմաստ են, հասկացվում է, երբ է մարդ սկսում խոսել, երբ է ավարտում խոսքը, եւ այդպիսի շատ որոշումներ կային, որոնք մենք պետք է կայացնենք թարգմանել, փոխել թարգմանության մեջ, թե թողնել այնպես, ինչպես բնօրինակն էր։ Իսկ շատ հետաքրքիր է վերնագիրը՝ «Սատանայի արհեստանոցը»։ Ինչու՞։ Ինչպես են բացվում փակագծերը վերնագրի։ Չեխերեն վերնագիրը ուրիշ է։ Չեխերեն վերնագիրը «Սառը հողին», այդպես է կոչվում։ Բայց գիրքը թարգմանվել է եւ «Սառը հողին» վերնագրի թարգմանությամբ, եւ «Սատանայի արհեստանոցը»։ Տոպոլը սկզբում գիրքը «Սատանայի արհեստանոցն» էր կոչել, բայց մի մարդ, որը եղել է համակենտրոնացման ճամբարում ու ինչ որ բան է գրել իր ապրումների մասին, նույնպես կոչել է իր գրածը «Սատանայի արհեստանոց» ու խնդրել է Տոպոլին, որ վերնագիրը փոխի, որովհետև կրկնում է իր վերնագիրը, եւ Տոպոլը հարգանքից ելնելով այդ մարդու նկատմամբ փոխել է գրքի վերնագիրը, բայց ուրիշ լեզուներով մնացել է այդ «Սատանայի արհեստանոցը»։ Դե սատանան սովորաբար շատ լավ արհեստավոր է եւ տարբեր գործիքներ ունի եւ իր արհեստանոցում հղկում, մշակում է այն ամենը, ինչ հայտնվում է իր ձեռքի տակ, այսինքն մարդկային հոգիները։ Եվ այդ արհեստանոցում ենք մենք հայտնվում երբեմն, նրանք, ովքեր, որոնց բախտը չի բերում, հայտնվում ենք այդ արհեստանոցում եւ դառնում ենք հումք սատանայի համար, այսինքն մարդը ինքն է ընտրում, կհայտնվի, ենթադրենք, բարի ուժերի արհեստանոցում, թե չար ուժերի արհեստանոցում։ Որտեղ հայտնվեցիր, այդ արհեստանոցում էլ կկերտվի քո կերպարը։ Աստված, որ բարի ուժերում իհարկե հայտնվենք, բայց նաև շատ հետաքրքիր է գիրքը, ինքը տարիքային առումով ավելի շատ կամ արձագանքներ եղել են, օրինակ, դեռահասների կողմից, երիտասարդների կողմից կամ չափահասների, մեծահասակների կողմից, եւ եթե այո, ինչպիսի արձագանքներ են եղել ամեն տարիքային խմբի համար։ Հայաստանում դեռ ոչ, որովհետև նոր է ներկայացվում, բայց ես կարծում եմ, որ սա ավելի շատ երիտասարդների եւ տարիքով մարդկանց համար է, այսինքն եւ ավագ սերունդը կկարողանա սա կարդալ եւ երիտասարդներ, որովհետև հենց երիտասարդները իրենց կգտնեն այն երկրորդական կերպարների դերում, որոնք հայտնվում են, նոր սերունդը հայտնվում է եւ ուզում է ինչ որ յուրովի բացահայտել պապերի կամ հայրերի գործած սխրանքները կամ հրեշագործությունները։ Եվ երիտասարդները հայտնվում են, ուզում են իրենք էլ, ուզում են որևէ կերպ մասնակից լինել այդ պատերազմին, դառնալ այդ պատերազմի պրոբլեմները կրող ինչ որ մի շերտ, վերապրել դա, վերարտադրել դա իրենց կյանքում, մեր երիտասարդությունը նույնպես այդպիսի խնդիրներ ունի։ Ամեն մի սերունդ ուզում է ինչ-որ ձևով հերոսանալ պատերազմում կամ մասնակիցը լինել հուշերի, հուշապատումների եւ իր սեփական հեղափոխությունները անել իր դարաշրջանում։ Այնպես որ երիտասարդներին կարծում եմ պետք է որ սա հետաքրքրի։ Մարիամ, ինչի պիտի այսօրվա հայ ընթերցողը ընտրի հենց այս գիրքը ու ընթերցի։ Գրքում մի հետաքրքիր թեմա, կոնֆլիկտ կա, որը ներքին կոնֆլիկտ է, որը կարծում եմ հայ ընթերցողի համար կարող է հարազատ լինել, որ հաճախ մենք իմանում ենք, որ 5 տարի, 10 տարի, 100 տարի առաջ եղել է ինչ-որ բան։ Այդ ինչ-որ բանի պատճառով մեր նախնիները տանջվել են, տառապել են, ու հիմա մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ այդ խնդիրը այլևս գոյություն չունի որպես այդպիսին։ Բայց այն պահին, երբ մարդ գիտակցում է այս խնդիրը, մի պահ իր համար իրականությունը վերարժեքավորվում է։ Ու այդ պահին մարդ չի կարողանում պարզապես ապրել իր կյանքը, ինչպես մինչև այդ։ Գիտակցում է հանկարծ, որ եղել են այսպիսի բաներ, ու ոնց եմ ես հիմա տանը առավոտյան արթնանում, սուրճ խմում, կարծես ոչինչ չի եղել։ Հանկարծ անցյալի իրականությունը ներխուժում է իր ներկա պահի իրականություն։ Ու այս գրքում մենք տեսնում ենք, թե տարբեր կերպարներ ինչպես են այս խնդրի հետ ինչպես են այս խնդրի հետ գլուխ դնում, այսպես ասած, թե ինչ ազդեցություն ունի այս խնդիրը իրենց վրա ու ինչ մեթոդներով են փորձում պայքարել իրենց այդ ներքին կոնֆլիկտը լուծելու համար։ Այ օրինակ տեսեք, մենք կարող ենք այսօր նաև հարցնել, թե ինչու այսօրվա երիտասարդությունը պետք է կարդա Մուսա Լեռան 40 օրը վեպը, որովհետև երիտասարդությունը նաև ուզում է որևէ կերպ վերապրել այդ ամեն ինչը, այն ինչ որ կատարվել է իր ծնողների և պապերի հետ, ուզում է հասկանալ ինքը կրում է այդ հետտրավմատիկ ստրեսը, թե ոչ, ձերբազատվել է դրանից, թե ոչ։ Չէ՞ որ այդ նույն այդ ուրվականները մեզ հետ են ապրում, մեր կողքին են ապրում, մենք այն հասարակությունն ենք, որը շատ լավ գիտի ինչ է նշանակում և պատերազմ, և պատերազմական հանցագործություններ, և այդ ողբերգությունը մենք շարունակում ենք կրել, մենք ապրում ենք այն մարդկանց հետ, և այդ մարդիկ ապրում են մեզ հետ, ովքեր անմիջական մասնակիցն են եղել այդ ողբերգության։ Արյան մեջ է կարծում այդ հիշողությունը նաև։ Դժվար թե արյան մեջ այդ ամեն ինչը ներծծի, բայց մեր արյունը այդ ամեն ինչի մեջ ներծծված է հաստատ։ Այո։ Դե ինչ շնորհակալություն այսպիսի հրաշալի և էքսկլյուզիվ առաջարկների համար։ Պարոն Տոպոլը մեզ ևս երկու գիրք առաջարկեց ձեր միջոցով, որոնք մենք նույնպես կընթերցենք։ Բայց մենք ունենք նվեր նաև։ Այո, մենք ունենք նվեր մեր գործընկերոջ կողմից, որը հիմա սիրով կհանձնենք ձեզ։ Ձեզ նույնպես շնորհակալություն, հուսով եմ լավ օրվա շարունակություն կունենաք։ Շնորհակալություն, մենք զրուցում ենք Նյումեգ հրատարակչության գլխավոր խմբագիր Գնել Նալբանդյանի և թարգմանիչ Մարիամ Մանսուրյանի հետ։ Հրատարակչությունը հայերեն է թարգմանել չեխ գրող Յախիմ Տոպոլի «Սատանայի արհեստանոցը» գրոտեսկային ֆանտամագորիա հակաուտոպիական վեպը։ Գիրքը վաճառվում է բոլոր գրախանութներում, այն կարող եք պատվիրել նաև newmeg.am կայքից։ Անպայման ձեռք բերեք, ընթերցեք ու բացահայտեք աշխարհում տեղի ունեցած մի շարք իրադարձություններ։